Մոսկվայի, Բաքվի եւ Երևանի եռակողմ աշխատանքային խումբը չի փակվել։ Եթե գործընկերները դիմեն Ռուսաստանին, Ռուսաստանը հաճույքով կշարունակի իր աշխատանքը։ Այս մասին Ռուսաստանի Դաշնության արդյունաբերողների եւ ձեռներկատերերի միության համագումարի շրջանակներում լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Ալեքսեյ Օվերչուկը, փոխանցում է ՏԱՍՍ-ը։ Ինչ վերաբերվում է փոխվարչապետի եռակողմ աշխատանքային խմբին, ապա այն սահմանվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ից 10-ի հայտարարության շրջանակներում համապատասխանաբար Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների համատեղ հայտարարությամբ։ Այժմ այն մի տեսակ քնած վիճակում է։ Սա կարելի է փաստել, բայց մենք գիտենք, որ այս թեմայով շփումներ են իրականացվում գործընկերների միջև, ասաց նա պատասխանելով համապատասխան հարցին։ Ոչ ոք այն չի փակել եւ եթե գործընկերները դիմեն մեզ եւ եթե մենք ինչ-որ կերպ կարող ենք օգտակար լինել, իսկ մենք կարող ենք օգտակար լինել, ապա մենք իհարկե ուրախ կլինենք շարունակել այս աշխատանքը, բայց սա կախված է գործընկերներից, հայտարարել է Օվերչուկը։